Մենք Գաբալայից հասել ենք Հայաստանի Հանրապետության սահման Ղազախի շրջանում, որը մոտ 300 կիլոմետր է, շատ ավելի կարճ ժամանակահատվածում, դա հիմնականում Վրաստան-Ադրբեջան միջպետական ճանապարհի հատվածներ, քան 170 կիլոմետրը Հայաստանի տարածքով, որ Ոսկեպար Երևան հատվածում։ Այսինքն սա նաև ցուցիչ է, ինչ որակի են մեր կոմունիկացիաները։ Մենք խոսում ենք երկու միջպետական կարգավիճակ, մայրուղու կարգավիճակ ունեցող ճանապարհների մասին, բայց 300 կիլոմետրը մենք ավելի արագ ենք հատել, քան 170 կիլոմետրը։ Ու դուք հասկանում եք, որ սա միջազգային տրանզիտի պայմաններում նույնպես խնդիրներից մեկն է։ Նաև կարևոր է շատ այն նշումը, որ ադրբեջանական կողմից մենք լսեցինք, տարածաշրջանային ապաշրջափակումը և TRIP-ը իրանք դիտարկում են ոչ միայն Ադրբեջան-Ադրբեջան կապի համատեքստում, այլ Հայաստան-Հայաստան կապի և Հայաստան-Իրան, օրինակ, դուք գիտեք Ջուլֆայի այդ երկաթուղային կապի կարևորությունը Հայաստանի համար։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև armatmedia.am կայքում։